Ոմանք սիրահարվում են գեղեցիկ աչքերին, մյուսները ժպիտին կամ շարժու ձևին, բայց երբեմն դա լինում է ձայնը, ձայն, որը ծորում է ու թափանցում էությանդ մեջ, ձայն, որի դեմ անզոր են բոլորը, ձայն, որը միայն նրանն էր, հայ երգի սոխակ Գոհար Գասպարյանինը։ Ես կոնսերվատորիայում ղեկավարել եմ վոկալ տեսական ֆակուլտետը և Գոհար Գասպարյանը վոկալ առաջին ամբյունի վարիչն էր։ Խաղաղ, նուրբ, զգայուն, բոլոր ուսանողները սիրում էին նրան։ Գոհար Գասպարյանը շատ հետաքրքիր անձնավորություն էր, տարբեր էմոցիաներով լի և միևնույն ժամանակ շատ հանդարտ բնավորություններ, հանդիստ։ Հայ օպերային արվեստի մեծագույն վարպետ, քնարակոլորատուրային սոպրանո, ԽՍՀՄ ժողովրդական արտիստուհի Գոհար Գասպարյանը ծնվել էր Կահիրեում։ Արդեն 1940 թվականից ելույթներ էր ունենում այնտեղ և մեծ հաջողություններ գրանցում։ 1948 թվականին Գոհար Գասպարյանը հրավեր է ստանում աշխարհահռչակ Լա Սկալայից դառնալու Միլանի գլխավոր օպերային մեներգչուհին։ Սա երազանք է ցանկացած օպերային արտիստի համար, սակայն Գոհար Գասպարյանը մերժեց հրավերը, ասելով. «Ես հայ եմ, պիտի հայի համար երգեմ»։ Նույն թվականին էլ նա հայրենադարձվեց Հայաստան։ Նա Հայաստան եկավ ոչ միայնակ, նրա հետ էր Հայկ Գասպարյանը, որին հանդիպել էր պատահաբար ընկերների հետ թատրոնում։ Հայկը կաշվեգործների ընտանիքից է, շատ խելացի երիտասարդ էր և տիրապետում էր 4 օտար լեզվի, իսկ Գոհար Գասպարյանը այդ ժամանակ համբավ ունեցող երիտասարդ երգչուհի էր։ Երևի սա սեր էր առաջին հայացքից, և երբ եկավ պահը, նրանք թողեցին ամեն բան, ընտանիք, կարիերա և որոշեցին գալ Հայաստան։ 1948 թվականին նրանք Հայաստանում ամուսնանում են, իսկ նույն թվականի դեկտեմբերի 31-ին ծնվում է նրանց դուստրը՝ Սեդա Գասպարյանը։ Աշխատանքային առումով սա հրաշալի շրջան էր։ Գոհար Գասպարյանի համար մարդիկ պարզապես խենթանում էին։ Նրա գոյությունը հայաստանյան իրականության մեջ անբացատրելի հպարտություն էր յուրաքանչյուրի համար։ Նրա օրերն անցնում էին Երևանի կոնսերվատորիայում, որտեղ դասավանդում էր, բայց անձնական կյանքը այդքան էլ հարթ չէր։ Ի վերջո 1956 թվականին 8 տարվա ամուսնական կյանքն ընդհատվեց, ծանր ժամանակաշրջան էր, բայց կյանքն ամեն ինչ իր տեղն է դնում։ Շուտով Գոհար Գասպարյանը հանդիպեց իր երկրորդ ամուսնուն, ով կմտածեր, որ նա լինելու է 12 տարի փոքր իր աշակերտներից մեկը, որը ճակատագրի բերումով ծնվել էր հենց Գոհար Գասպարյանի ծննդյան օրը։ Հենց նա էլ պետք է դառնար մեծ երգչուհու կյանքի հետագա բարդ ու ծանր կյանքի ուղեկիցներից մեկը։ Նա Տիգրան Լևոնյանն է, ի դեպ, նրանց հարսանիքն էլ տեղի ունեցավ հենց այդ կրկնակի տոնական օրը, դեկտեմբերի 14-ին։ Տիգրան Լևոնյանը դարձավ իսկական երգիչ Գոհար Գասպարյանի շնորհիվ, որտև նրանց հանդիպումը եղավ այսպես. Տիգրան Լևոնյանը օպերային թատրոնի երգչախմբի արտիստ, շատ մտերմիկ, ընկերական, Տիգրան, Գոհար և այս ջերմությունը գալիս էր նաև դեպի դասարան, դեպի մանկավարժություն, դեպի յուրաքանչյուր ուսանողի նկատմամբ սեր։ Գոհար Գասպարյանի հետ իմ հանդիպումը տեղի ունեցավ 90 թվականին, 1990 թվականին, երբ ես ոչ դրեցի կոնսերվատորիա որպես ուսանող, Գոհար Գասպարյանը պետք է գա կոնսերվատորիա։ Երկուսին 10 պակաս, մենք արդեն հավաքվում էինք Բաքուում կամ ֆոյեում, և սիրով ու ժպիտով դիմավորում ենք Գոհար Գասպարյան ֆենոմենին։ Գալուն Խաննան այնպիսի հրաշալի անձնավորություն էր, այսինքն երբ իրեն հրաժեշտ էր տալիս և դուրս էր գալի դասարանից, դու անհամբերությամբ սպասում էր հաջորդ օրվա իր իսկ հետ հանդիպմանը։ Տիգրան Լևոնյանը հրաշալի ու հոգատար ամուսին էր։ Ամեն անգամ Գոհար Գասպարյանի ներկայացումների 3-րդ ակտից հետո վերադառնում էր տուն, շքեղ ֆուրշետ կազմակերպում և գալիս թատրոն կնոջը տուն ուղեկցելու համար։ Սա լինում էր շաբաթական մի քանի անգամ բոլոր ներկայացումներից հետո։ Այնտեղ էին հավաքվում, կարելի ասել, մեր Երևանի էլիտան, բոլոր թատրոնների գեղարվեստական ղեկավարները, այն անձիկ, որոնք շատ հարգում և սիրում էին իրանց։ Գիտեինք, որ Գոհար Գասպարյանը նաև արտակարգ տնտեսուհի է։ Անգամ նրա սուրճը, թեյը բոլորովին ուրիշ համ ու հոտ ուներ։ Վառարանը մեծ սիրով վառում էր, ինքն էլ կիսով չափ վառվում էր, հետը միասին հոնքերը, մազերը և այլն։ Եվ մի անգամ էլ հերոսություն էր արել, այնպես էր վառել, որ ամբողջ բոցը տվել էր այդ
ընտանիքան մեջ լավ է, որ իրեն ոչինչ չեր եղել։ 1959 թվականին Մարգարյան հիվանդանոցում Լույս աշխարհը գալիս Գոհար Գասպարյանի եւ Տիգրան Լևոնյանի զավակը, որին ցավոք տրված չէր ապրել։ Այդ օրը բժիշկների անփույթ աշխատանքի պատճառով հիվանդանոցում 11 երեխա է մահանում, բոլորն էլ նույն սրսկումից, որոնցից մեկն էլ նրանց զավակը։ Հետագայում երգչուհու խոստովանությունից պարզվել է, որ օրորոցայինը կատարելիս նա միշտ հիշել է իր նորածին երեխային։ Նա լալիս էր ու լացի հետ հեռանում դահլիճից, իր հետ տանելով ոչ միայն ծափահարությունների հորդահոս ձայնը, այլև երեխայի առաջին ճիչը։ Գոհար Գասպարյանի համար թերևս ամենածանրը սիրելի ամուսնու Տիգրան Լևոնյանի մահն էր։ Դեպքից 3 տարի հետո ավարտվեց նաև Գոհար Գասպարյանի երկրային կյանքը, սակայն նա անմահացավ երկնային կյանքում։ Նրա անունը հավերժ կմնա ոչ միայն հայ, այլև համաշխարհային երաժշտության պատմության մեջ։